Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Նիկա Բասանյանը նշանակվել է սնանկության դատարանի դատավորի։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Շնորհավորում ենք դատավորի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ, վստահ ենք, որ ձեր գործունեությամբ դատական իշխանության պատիվը բարձր կպահեք։